Ողջույն սիրելի բարեկամներ։ Այսօր եկեք խոսենք ու մտածենք այն մասին, թե ինչ է մեղքը, ինչու է մեղքը վատ բան եւ ինչ է ազատությունը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգվոյն սրբո, ամեն։ Գիտեք, մեղքը բոլորիս կյանքում կա, բայց մարդկանց մի մասը դա տեսնում է եւ դրա համար զղջում ու ապաշխարում, ուզում հրաժարվել դրանից, իսկ մյուս մասը դա չի տեսնում եւ համառորեն պաշտպանում է իր մեղք գործելու իրավունքը այն անվանելով ազատություն։ Իսկական ազատությունը դա ազատությունն է կրքերից, ազատությունը մեղքից, այլ ոչ թե ազատություն տալ քո կրքերին, ազատություն տալ քո բոլոր ցանկություններին, որովհետեւ դա շատ վտանգավոր է այդպես անելը։ Երբ դու մեղք ես գործում, դու դառնում ես այդ մեղքի, այդ կրքի գերին։ Տեր Հիսուսը հստակ ասեց, Աստուծո որդին ասեց, որ ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ամեն ոք, որ մեղք է գործում, մեղքին ծառա է։ Ավետարանես Թովանեսի գլուխ 8 համար 34։ Այ մի հասարակ օրինակ վերցնենք, ասենք երեկոյան ժամը 10-ին նստած հեռուստացույց ես նայում, ուտելիքի գովազդ են ցույց տալիս ու սիրտդ մի բան է սկսում ուզել, դու արդեն կուշտ ես, լավ ընտրի կարել ես, բայց դե խոհանոցը մոտ է։ Դու գիտես, որ այդ ժամին ուտելը ավելի է ծանրաբեռնելու քո ստամոքսը, լավ բան չէ, գիշերը չես կարողանալու հանգիստ քնել, քեզ օգտակար չէ, դու գիտես, որ այդ ժամին ուտելը վնաս է քեզ, բայց ներսիցդ մի ինչ-որ անհասկանալի ու շատ ուժեղ կիրք քեզ մղում է խոհանոց, մտքիդ մեջ դնելով, թե լավ, մի թեթև բան կեր, սոված մի քնի, մի թեթև բանը քիչ ուտելիքը քեզ շատ վնաս չի տա, ու դու մտածում ես, դե լավ, մի փոքր բան ուտեմ էլի, ու գնաց, տարավ քեզ կիրքը, դու սկսում ես վեր քասնել քո անձին։ Տեսնում եք կիրքն ինչպես է աշխատում։ Կամ ասենք նստած ես ճոխ սեղանի առաջ ընկերների հետ, մի կտոր կերել ես ու կրստացել ես ու կարծես թե բավական է, ստամոքսդ արդեն լի է, բայց դեռ էլի համով բաներ կան սեղանին, ու էլի ներսիցդ մի անհասկանալի ուժեղ կիրք ասում է, մի հատ սա էլ փորձի, մի հատ սրա համն էլ տես, ընկերներդ վերցնում են սեղանիդ մեջ, դնում են ավելի շատ ուտելիքներ, գայթակղությունը գնում է, կիրքը ուզում է քեզ տանել, ներքևիցդ ստամոքսդ քեզ ասում է, հերիք է, խնդրում եմ, բավական է, էլ տեղ չունեմ, պայթում եմ արդեն, իսկ դու վերևից ասում ես, սուս մնա, գիտես դեռ ինչ համով բաներ կան այստեղ ուտելու, ու գնաց, կիրքը քեզ տարավ, դու վեր քեզ հասցնում քո սեփական անձին, փորդ մեծանում, կյանքդ փոխում դեպի հիվանդություն ու գիշերներն էլ չես քնում։ Սիրելի բարեկամներ, սրանք ընդամենը փոքր օրինակներ էին որ կրամոլության կրքի մասին, որովհետև ուտելիքը տեսանելի է, մյուս կրքերը տեսանելի չեն։ Օրինակ, դու գիտեք, իսկ ինչ է պատահում, երբ ձեր հետ, երբ սուտ եք խոսում, իսկ երբ նախանձում եք, իսկ երբ փողն ավելի եք սիրում, քան Աստծուն, իսկ երբ մեր սեփական անձն ավելի ենք սիրում, մարդկանցից փառքն ավելի ենք սիրում, գնահատվելն ու ցուցամոլությունն ավելի ենք սիրում, քան Աստուծո պատվիրանները, որ մեզ զգուշացնում են այդ վերքերից, այդ վտանգներից, դու գիտեք սրանք ինչպես են ստրկացնում մեզ, դու գիտեք սրանք ինչպես են վեր քասնում մեր անձին, դու գիտեք սրա հետևանքն ինչ է լինելու, ասենք մի 3 տարուց կամ մի 5 տարուց ձեր կյանքում։ Օրինակ, հեշտ տեսել եք, թե ինչպես են մարդիկ տարիներով վատ բաներ անում, ուրիշի ընտանիքներ քանդում, ուրիշի տներ քանդում, կաշարկ վերցնում, չարաշահում իրենց պաշտոնն ու իշխանությունը, որ Աստված իրենց տվել է բարիք գործելու համար, բռնաբարում արդարությունը, ուրանում սերը, ու մեկ էլ տեսնում ես մի 5-10 տարի հետո այդ մարդկանց կյանքում մի այնպիսի բան է կատարվում, որ կորցնում են ամեն ինչ, կորցնում են ամեն ինչ, տուն, տեղ, փող, ընտանիքի անդամներ։ Սիրելի ժողովուրդ, վատ բաներ մի արեք, մեղքից հրաժարվեք, դա վերք է, կուտակվում է ու մի տեղից մի օր դուրս է գալու։ Մենք նեղությունների մեջ ընկնում ենք ճիշտ է տարբեր պատճառներով, ոչ միայն մեղքի պատճառով, օրինակ սուրբերն էլ են մեծ նեղություններ կրել, բայց մեղքի պատճառով նեղության մեջ ու հատուցման մեջ հասնելը ուրիշ հարց է, ու հստակ է մի բան, ինչպես Պողոս Առաքյալն է ասում հռոմեացիների նամակում, մեղքի վարձը մահն է, ուրիշ ճանապարհ չկա։ Սիրելի բարեկամներ, տեսնում եք, մենք մեղք գործելով վերք ենք հասցնում մեր սեփական անձին, այդ վերքերը կուտակվելով մի տեղից մի օր դուրս են տալու։ Ինչ իմանաս, ինչ կպատահի քո հետ մի 5 տարուց, կամ քո երեխաների հետ, կամ քո հարազատների հետ, եթե դու այսօր շարունակում ես մեղք գործել։ Մի արեք, պետք է զղջալ ու հրաժարվել, քանի դեռ Աստված համբերատար է ու ժամանակ է տալիս, պետք է զղջալ ու հրաժարվել, մեղքը ազատություն չէ, մեղքը ցավ է,
մեղքը վատ բան է, մի գուցե մի անգամից չզգաս, բայց կուտակվում է, շատանում ու մարդը էլ չի դիմանում դրա ծանրության տակ։ Հետո մի օր, երբ նեղության մեջ քիթը կպնում է գետնին ու այդ կրքի ծանրությունից ազատություն է փնտրում, թեթևություն է փնտրում, օգնություն է փնտրում, տեսնում է, թե ինչ անհնար գործ է այդ չար սովորություններից ու ցանկություններից ազատվելը։ Օրինակ, դու գիտեք, չէ, ինչ դժվար գործ է նիհարել ու նիհար մնալը, ինչ դժվար գործ է բամբասկոտությունն ու լաչարությունը վերացնելը, ինչ դժվար գործ է ալկոհոլիզմից, խաղամոլությունից կամ թմրամոլությունից հրաժարվելը ու այդպես մնալը ազատ։ Ու այստեղ հասկացող մարդը խոնարհվում է ու ասում. Ես մենակ չեմ կարողանում պայքարել այս չար կրքերի դեմ, ինձ օգնող է պետք, ինձ այս վիճակից փրկիչ ու փրկող է պետք։ Այ հիմա տեսնում եք, թե ինչու է Աստուծո որդի Հիսուս Քրիստոսը կոչվում աշխարհի փրկիչ, բժիշկ, Տեր։ Նա է մեր իրական ազատիչն ու փրկիչը, նա է մեզ իրական ազատություն տալիս այս կրքերից ու տանում լրիվ ապակիման ու հավիտենական կյանքի։ Դրա համար խնդրում եմ, լսեք իր խոսքը, պահեք իր պատվիրանները, որ ազատություն ու կյանք ունենաք։ Հիմա տեսնում եք ինչ է մեղքը ու ինչ է իրական ազատությունը։ Իրական ազատությունը ազատությունն է այս չար կրքերից, որ մարդն ուրախ ապրի ու Աստուծո հետ հավիտյան ապրի։ Սիրելի բարեկամներ, Քրիստոսին դիմեք, իր օգնությունը կանչեք, ասեք. Տեր Հիսուս Քրիստոս, Որդի Աստուծո, ողորմյա ինձ մեղավորիս, հավատարիմ է Աստված, օգնում է իրեն կանչողներին, փրկում իրեն իսկապես ապավինողներին ու հավիտենական կյանք տալիս իրեն սիրողներին։ Աստված ձեզ օրհնի, մնացեք առանց մեղքի, սիրեք Աստծուն, սիրեք մարդկանց, պահեք Աստուծո պատվիրանները և հետևեք այս էջին ամենօրյա քրիստոնեական զրույցների համար։ Օգնեք տարածել ավետարանն ու Աստուծո խոսքը ավելի շատ մարդկանց հասցնել։ Բարի օր ձեզ և Աստված ձեզ պահապան, դուք էլ Քրիստոսին հավատարիմ։